Բարի օր, ուղիղ եթերում ազատության լուրերի թողարկումն է։ Ազգային ժողովի փոխոցնակ Կարեն Սիմոնյանը չի բացառում, որ իշխանությունը քաղաքական կոնսուլտացիաներ կսկսի ընդդիմադիր ուժերի հետ արտահերթ խորհրդարանական ընտրությունների շուրջ։ Ընդդիմադիրները սակայն իշխանությունից դեռ հրավեր չեն ստացել, սպասում են մասնակցել-չմասնակցելու որոշումը հետո կկայացնեն։ Իշխանությունը չի բացառում արտահերթ խորհրդարանական ընտրությունների անցկացման հարցով ընդդիմադիրների հետ քաղաքական կոնսուլտացիաները։ Լրագրողների հետ զրույցում այդ հեռանկարից խոսեց Իմ քայլից ազգային ժողովի փոխնախագահ Ալեն Սիմոնյանը, մի պայման նշելով։ Նման զարգացումը չեն բացառում, ինչպես նաև իշխանությունը պատրաստ է նման առաջարկ քննարկելու։ Դուք կանեք այդ նման, տեսեք, ես հիմա եկել եմ քվեարկելու, դուք ինձ անպատրաստից հարցնում եք։ Ես հիմա ասում եմ, որ նման բանը չեմ բացառում եւ պնդում եմ, որ իշխանությունը պատրաստ է նման քննարկում սկսել այն պայմաններով, ինչը որ վարչապետը նշեց, որը որ ոչ մի կողմ մյուսին չի սպառնում։ Հանուն Հանրապետության կուսակցության հիմնադիր նախագահ ազգային ժողովի որևէ խմբակցությունում չընդգրկված падգամավոր Արման Բաբաջանյանն ասաց, Նիկոլ Փաշինյանին չեն հանդիպել, բայց իշխանական քաղաքացիական պայմանագրի հետ քննարկումներ արդեն սկսել են։ Հանուն Հանրապետության կուսակցության ձևաչափով ես ներկայացրել եմ այդպիսի քննարկման ժամանակ մեր կուսակցությունը, իշխող քաղաքական թիմից եղել է այդպիսի հրավեր խոսակցության, այն դեռևս շարունակվում է եւ մենք հույս ունենք, որ այդ քննարկումները իսկապես արդյունք կտան, դրանք իսկապես կառաջնավորվեն արտահերթ ընտրություններ նշանակելու վերաբերյալ որոշումներով։ Այսինքն դուք քննարկում եք արտահերթ ընտրությունների հարցը իշխանության հետ։ Արտահերթ ընտրություններ եւ ոչ միայն։ Այսինքն եղել են այդպիսի քննարկումներ։ Եղել են այդպիսի քննարկումներ, այդ քննարկումները շարունակվում են։ Միայն դուք եք եղել, այսինքն դուք եւ իշխանությունը, թե այլ կուսակցություններ։ Այդ քննարկումների ժամանակ միայն մենք ենք եղել։ Իսկ ավելի լայն ֆորմատով, որ քննարկումներ անցկացնեն։ Հույս ունեմ, որ կլինեն այդպիսի ֆորմատով քննարկումներ, մինչ այս պահը եղել է միայն հրավեր մեր քաղաքական ուժին, եթե չեմ սխալվում, այլ քաղաքական ուժեր եւս քննարկումներ ունեցել են, չեմ կարող բովանդակությունը բացահայտել, համոզում ունեմ, որ իշխանությունները գնալու են արտահերթ ընտրություններ։ Լուսավոր Հայաստանից Գևորգ Գորգիսյանն ասաց, նման քննարկման մասնակցելու հրավեր չեն ստացել, ստանան կորոշեն մասնակցել դրանց թե ոչ։ Լուսավորը եւս Փաշինյանի հրաժարականի պահանջ է դնում։ Բայց այս պահին հանրահավաքների միջոցով նույն պահանջը հնչեցնող 17 կուսակցություններին չի միացել։ Քննարկման առաջարկ չի եղել, բայց այս փուլում կարծում եմ, քանի դեռ երկրում տոտալ անիշխանություն է, իշխանությունը չի տիրապետում երկրում որևէ իրողության եւ ուժային կառույցները, իրավապահ մարմինները նույնպես գտնվում են անվերահսկելի եւ անհասկանալի վիճակում, ես կարծում եմ անընդունելի է այս պայմաններում գնալ խորհրդարանական նոր ընտրությունների, որովհետեւ կհաղթի նա, ով կկարողանա ավելի շատ կեղծել ընտրություններով, կկարողանա ավելի շատ փող բաժանել, ով կկարողանա ավելի շատ զինված մարդկանցով վախեցնել ու ստիպել մարդկանց։ Իսկ տվյալ իշխանությունը այլևս չունի իշխանություն եւ չի կարող երաշխավորել արդար եւ ազատ ընտրությունները։ Հետեւաբար ճիշտ կլինի, որպեսզի հիմա իրենք հեռանան ուղղակի, թույլ տան, որպեսզի մենք օրինակ գանք։ Մինչ կառավարության շենքում գործադիր մարմնի ներկայացուցիչները օրակարգային հարցեր էին քննարկում, շենքի դիմաց վարչապետ Նիկոլ Փաշինյանի հրաժարականի պահանջով հերթական բողոքի ակցիաներ։ Մանրադրամներ նետվեցին, փողոց փակելու փորձեր եղան, մի քանի տասնյակ մարդ բերման ենթարկվեց։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանի հրաժարականը պահանջող ընդդիմադիր ուժերի ներկայացուցիչներն առավոտյան բողոքի ակցիա էին կազմակերպել կառավարության շենքի դիմաց, կրկնելով արդեն շաբաթներ շարունակ հնչեցվող պահանջը։ Փաշինյանը պետք է հրաժարական տա, ձևավորվի անցումային կառավարություն, որն էլ պետք է երկիրը 1 տարվա ընթացքում նախապատրաստի արտահերթ ընտրությունների։ Պոլիտէկոնոմիա հետազոտական ինստիտուտի ղեկավար Անդրանիկ Թևանյանը, որը նախկին նախագահ Ռոբերտ Քոչարյանի աջակիցներից է, պնդեց, Փաշինյանի գլխավորած իշխանությունը ընդամենը բլեֆի է գնացել ժողովրդին հավաստիացնելով, թե պայքարում է կոռուպցիայի դեմ։ Պատերազմը ցույց տվեց, որ այս իշխանությունները ոչ միայն չեն պայքարում կոռուպցիայի դեմ, այլ խոշորագույն կոռուպցիոներներ են, որի ինը դարձել է նաև 5000 մեծ զոհված զինվորները, որովհետև այն ասահականները, որ առել էին
թանկ գնով, դրանք չեն աշխատել, դրանք մետաղի ջարդոն են եղել, Սու 30 ինքնաթիռները առանց հրթիռ են եղել, նույնպես կոռուպցիոն գործարք է դա։ Պետք է հասկանանք, Հայաստանը այս օրերին հայտնվեց հիմարության, թե դավաճանության հետևանքով, շարունակեց Թևանյանը։ Որ երբ երեք ազգային ժողովում խոսվում էր այն մասին, որ մենք պատրաստ ենք արտահերթ ընտրությունների, դա մեսիջ էր այն մասին, որ իրենք պատրաստվում են ընտրակեղծիքների։ Ուրեմն գլխավոր խնդիրը հետևյալն է. թույլ չտալ, որպեսզի այս կապիտուլյանտ իշխանությունը ինքը կազմակերպի ընտրություններ, որովհետև ինքը լեգիտիմ չէ եւ չի ներկայացնում ժողովրդի իշխանությունը։ Ժողովուրդը իր ձեռքը պետք է վերցնի իշխանությունը եւ կազմակերպի ընտրություններ։ Կառավարության շենքը հսկում էին ոստիկանության մեծաքանակ ուժեր, թերևս սխալված չենք լինի, եթե նշենք, որ եկավ մի պահ, երբ ոստիկանների ուժերն ավելի շատ էին, քան ակցիայի մասնակիցների թիվը։ Քանի որ Փաշինյանի իշխանությունը հիմնված է փողի վրա, կառավարության շենքի մոտով անցնելիս մանր դրամներ նետեք, հայտարարեց Թևանյանը։ Թող կստանան իրենց պարգևավճարներով, 30 արտասը թող ստանան ու հեռանան այստեղից։ Բոլորը 30 Ելույթներից հետո իրավիճակը սկսեց թեժանալ, մի խումբ որոշեց մուտք գործել կառավարության շենք։ Մենք բախում չենք ուզում, մենք քաղաքակիրթ ձևով ուզում ենք մտնենք, բացատրենք, այդ մարդուն բացատրող չկա, այդ մարդու կողքը մի մարդ չկա, որ բացատրի երկրում ինչա կատարվում, բոլորը վախեցած իրանց աթոռների վրա են նստած, պարոն ոստիկան։ Կառավարության շենքի մոտից ակցիայի մասնակիցները մեծ մասը երիտասարդներ, որոնց մեջ էին նաև ՀՅԴ Հայաստանի երիտասարդական միության անդամները, շարժվեցին դեպի Տիգրան Մեծ պողոտա։ Կարողացան մոտ 5-10 րոպեով արգելափակել երթևեկությունը, որից հետո ոստիկանները սկսեցին բերման ենթարկել։ Ոստիկանության լրատվական ծառայությունից Ազատությանը հայտնեցին, որ առավոտյան Հանրապետության հրապարակից բերման են ենթարկել 42 հոգու վարչական իրավախախտումների վերաբերյալ օրենսգրքի 182-րդ հոդվածի համաձայն։ Նրանց նկատմամբ կազմվել է արձանագրություն եւ ազատ են արձակվել։ Իսկ այս ընթացքում կառավարության շենքի ներսում սոցիալական աջակցության նոր ծրագրերն էին քննարկում, որը պետք է լուծի պատերազմից տուժած եւ նախկին միջոցառումներից դուրս մնացած անձանց խնդիրները։ Ֆինանսական աջակցություն կստանան անհետ կորած զինծառայողների ընտանիքները մինչև կարգավիճակի հստակեցումը, արցախցիները, որոնք հայրենիք վերադառնալ չեն կարող, ինչպես նաև պատերազմի մասնակից ուսանողները, նրանց երեխաները։ Անհետ կորած համարվող զինծառայողների ընտանիքներն ամսական 300,000 դրամ կստանան, մինչև որոշակի դառնա նրանց կարգավիճակը։ Այս մասին որոշում ընդունվեց գործադիրի այսօրվա նիստում։ Վարչապետ Փաշինյանի հիմնավորմամբ անհետ կորածի կարգավիճակի ճշտումը երկարատև դատական գործընթաց է ենթադրում, եւ որքան էլ այժմ ժամկետը կրճատվում է, միևնույնն է սոցիալական աջակցության հարց կա հիմա։ Բյուջեից գումար կփոխանցվի հիմնադրամին, որպեսզի հիմնադրամը այս ընթացքում նման կարգավիճակ ունեցող կամ նման կարգավիճակի հավանականություն ունեցող անձանց ընտանիքներին ամսական 300,000 դրամ աջակցություն տրվի, մինչև իրենց կարգավիճակը հարաբերությունները զինծառայողների ապահովագրության հիմնադրամի հետ կհստակեցվի։ Նույն չափ աջակցություն կստանան նաև գերեվարված անձանց ընտանիքները։ Կառավարության նիստում մի քանի այլ հետպատերազմական հրատապ կարգավորումներ են։ Մարտական գործողություններին մասնակցած ուսանողները կամ այն անձինք, որ պատերազմում են եղել եւ ունեն սովորող երեխաներ, կստանան առաջին կիսամյակի ուսման վարձի 100% փոխհատուցում։ Եթե կան ուսանողներ, որ արդեն վճարել են, գումարը կտեղափոխվի երկրորդ կիսամյակ։ Խոսքը վերաբերվում է ինչպես բարձրագույն, այնպես էլ միջին մասնագիտական ուսումնական հաստատություններում
սովորող ուսանողներին, ճիշտ է։ Այո, ասպիրանտներ, մագիստրատուրա, մագիստրատուրա, բակալավրիատ։ Առողջապահության նախարարի առաջարկած նախագծի նպատակը պատերազմի ժամանակ տարբեր վիրավորումներ ստացած ու վերականգնողական բուժման կարիք ունեցողների համար էր, թե զինծառայողների ու թե կամավորների։ Նրանք կարող են անվճար վերականգնողական թերապիաներ ստանալ իրենց ընտրած բուժհաստատություններում։ Իրեն ասում ենք, որ դուք ընտրեք թե որտեղ եք ուզում անցնել այդ վերականգնողական բուժումը եւ կառավարությունը կվճարի այդ բուժման համար։ Սոցիալնախարար Մեսրոպ Առաքելյանը Արցախից պատերազմի հետևանքով տեղահանվածների խնդիրը թեթևացնելու համար առաջարկեց 250 հազարական դրամ նրանց, որ կորցրել են տուն կամ պարզապես այս պահին իրենց բնակավայր չեն կարող վերադառնալ։ Բացի այդ ավերածությունների արդյունքում կորցրած տներից կան նաև մի փոքր հատված, ովքեր այս պահին ուղղակի տեղահանված են որոշ գյուղերից, քանի որ այդ մասով իրենք շահառու չէին հանդիսանում նախորդ միջոցառմանը, այդ քաղաքացիները նույնպես հանդիսանալու են։ Մինչև այժմ կառավարությունը աջակցության ծրագիր ամենանձին 300 հազարական դրամ նախատեսել էր Ադրբեջանին հանձնված բնակավայրերի բնակիչների համար, սակայն օրինակ Բերձոր, Աղավնո, Հադրութի հին թաղերն ու Խծաբերդը Ադրբեջանին հանձնվող գյուղերի ցանկում չեն, բայց այդտեղ այս պահին բնակվել էլ հնարավոր չէ, իսկ մարդիկ այդ աջակցությունից զրկված էին։ Գործադիրի նոր որոշմամբ նրանք էլ կստանան 250 հազարական դրամ։ Երեկ երեկոյան Հայաստան են տեղափոխվել ադրբեջանական գերության մեջ գտնվող 3 քաղաքացիական անձ եւ հայկական կողմին է փոխանցվել նաեւ 1 այլ տարեց մարդուդի։ Այսօր գերությունից ազատվածների հետ հանդիպել է մարդու իրավունքների պաշտպանը, այլ մանրամասներ չեն հաղորդվում։ Գերիների ցանկը դեռ ճշգրտվում է եւ ըստ փոխվարչապետ Տիգրան Ավինյանի ռազմագերիների փոխանակումը տեղի կունենա այս գործընթացից հետո միայն ռուսական կողմի միջնորդությամբ։ Ռուս խաղաղապահների միջնորդությամբ Հայաստան են տեղափոխվել Ադրբեջանում գերեվարված 3 տարեց քաղաքացիական անձինք։ Արցախի մարդու իրավունքների պաշտպան Արտակ Բեգլարյանի փոխանցմամբ տարեց քաղաքացիները ադրբեջանական ներխուժման ժամանակ մնացել էին իրենց բնակավայրերում։ Նրանք հայկական կողմին են փոխանցվել առաջնահերթության սկզբունքով, առողջական լուրջ խնդիրներ ունենալու պատճառով։ Facebook-յան իր էջում գրել է Բեգլարյանը։ Հայկական կողմին է փոխանցվել նաև 1 այլ տարեց անձի դի, որն ըստ Արցախի ՄԻՊ-ի մահացել է գերության մեջ, հայկական կողմի համար դեռևս անհայտ հանգամանքներում։ Բեգլարյանը նշում է, որ Հայաստանի մարդու իրավունքների պաշտպան Արման Թաթոյանի հետ համատեղ շարունակում են ջանքեր գործադրել գերիների ու անհետ կորածների վերաբերյալ տվյալների հավաքագրման ու վերլուծության եւ պետական լիազոր մարմիններին աջակցելու հարցերում։ Ինչ վերաբերում է ռազմագերիներին, այսինքն գերության մեջ հայտնված զինվորականներին, ապա նրանց փոխանակումը տեղի կունենա այն բանից հետո, երբ ճշգրտվեն Հայաստանի եւ Ադրբեջանի ներկայացրած գերիների ցանկերը։ 3 ազգային ժողովի ամբիոնից հայտարարեց Հայաստանի փոխվարչապետ Տիգրան Ավինյանը, նշելով, որ այժմ այդ աշխատանքներն են ընթանում։ Փորձում ենք այդ process-ը իրականացնել հնարավորինս սեղմ ժամկետներում։ Մենք առաջարկել ենք 2 հիմնական սկզբունք, բոլորը բոլորի դիմաց եւ ադրբեջանական կողմը նույնպես այս սկզբունքի կողմնակից է ըստ իրենց կողմից արված հայտարարության։ Մենք նաեւ առաջարկել ենք հետագայում գերիների փոխանակումից հետո գերիների հայտնաբերման դեպքերում առանց որևէ նախապայմանի եւ միակողմանիորեն գերիների վերադարձի սկզբունքը Գերիների փոխանակման բոլորը բոլորի դիմաց սկզբունքի շուրջ փոխհամաձայնությունը ողջունում է միջազգային մարդասիրական Կարմիր խաչ կազմակերպությունը։ Կարմիր խաչի հայաստանյան գրասենյակի մամուլի պատասխանատու Զառա Ամատունին ասում է, իրենք պատրաստակամ են միջնորդելու գերիների վերադարձի գործընթացում, երբ երկու երկրները գերիների փոխանակման վերաբերյալ որոշում կայացնեն։ Պատրաստ ենք դա կատարելու այն պահին, երբ որոշում կայացվի կողմերի միջև կատարելու այս գործողությունը, ժամկետների առումով եւ մնացած հարցերի շուրջ համաձայնություն ստանալու պես մենք չենք որոշում են կողմերը, որոշում են նաեւ միջնորդության հարցը իրենք, ինչ վերաբերում է արդեն մեր պատրաստակամությանը, մենք պատրաստակամ ենք։ Զառա Ամատունին հայտնում է, որ Կարմիր խաչը շարունակում է տեսակցել Հայաստանում եւ Ադրբեջանում հայտնված գերիներին։ Պատերազմի ընթացքում էլ հայկական կողմին քաղաքացիական անձեր արտահանձնվել տարեցկին։ Հայաստան պիտի տեղափոխվեր նաեւ 84-ամյա Միշա Մելքումյանը, սակայն նա ադրբեջանական գերության վերջին ժամերին մահացավ։
Արցախում ռազմական գործողությունների ավարտից մեկ ամիս անց Բաքուն այսօր իր հաղթանակը տոնում է զինվորական շքերթով։ Իցույց դնելով նաև հայկական կողմից արգրաված ռազմատեխնիկան։ Հյուրերի ցանկում էր նաև Թուրքիայի նախագահ Թայիպ Ռեջեփ Էրդողանը։ Ադրբեջանի նախագահ Ալիևն էլ առիթը բաց չի թողել բարձրաձայնելու Հայաստանի տարածքների նկատմամբ իր նկրտումների մասին։ Silahlı Kuvvetlerin Ali Başkomandanı Cenab İlham Əliyev. Ali Başkomandanın əmrini gözləyir. Մենք ապացուցեցինք, որ հակամարտությունն ունի ռազմական լուծում, հակառակ դեպքում այդ իրավիճակը ոչ խաղաղություն, ոչ պատերազմ կարող էր շարունակվել ևս 30 տարի։ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի այս խոսքերով Բաքվի կենտրոնում այսօր մեկնարկեց Ղարաբաղյան 44-օրյա պատերազմում Ադրբեջանի հաղթանակին նվիրված ռազմական շքերթը, որին ներկա էր նաև Թուրքիայի նախագահ Ռեջեփ Էրդողանը։ Թվարկելով Լեռնային Ղարաբաղում Ադրբեջանի տարածքային ձեռքբերումները Իլհամ Ալիևը իր խոսքում հասավ նաև Հայաստանի տարածք, պնդելով, թե Զանգեզուրը, Երևանը, Սևանը նույնպես ադրբեջանական պատմական հողեր են, որտեղ դարերով ադրբեջանցիներ են բնակվել։ Zəngəzur, Göyçə, İrəvan, Mahalı bizim tarixi torpaqlarımızdır. Bizim xalqımız bu torpaqlarda 1.5 ամիս տևած արյունալի պատերազմի ընթացքում Անկարան ոչ միայն քաղաքական, դիվանագիտական, այլ նաև ռազմական աջակցություն է ցուցաբերել Բաքվին, պատերազմի արդյունքներով էլ իր ռազմական ներկայությունն ապահովել տարածաշրջանում ռուս զինվորականների հետ իրականացնելու դիտորդական առաքելություն, ելույթ ունենալով Բաքվի կենտրոնում Թուրքիայի նախագահը Հայաստանին խորհուրդ է տվել խելք հավաքել։ Ermənistan halkı Հայաստանը պետք է խելք հավաքի, հայ քաղաքական գործիչները Սփյուռքը իրենց ժողովրդին հասցրել են դժբախտության։ Եթե հայ ժողովուրդը կարողանա դասեր քաղել Ղարաբաղյան պատերազմից, ապա տարածաշրջանում կսկսի նոր դարաշրջան։ 30 yıllık hasret son bulmuştur. Հայտարարում էր Էրդողանը, հավելելով, որ ադրբեջանական հողերի ազատագրումը չի նշանակում, թե պայքարն ավարտված է։ Թուրք-ադրբեջանական, ինչպես անվանում են հաղթանակի շքերթը, տեղի է ունեցել Բաքվի կենտրոնական Ազատլıq հրապարակում։ Ադրբեջանցի զինվորականների հետ դրան մասնակցել են նաև թուրք զինվորականները։ Ըստ հաղորդումների խոսքը թուրքական բանակի էլիտար ստորաբաժանման մասին է 2783 զինծառայող։ Ըստ Ադրբեջանի իշխանությունների հենց 2783 ադրբեջանցի զինծառայող է սպանվել Ղարաբաղյան պատերազմի ընթացքում։ Ադրբեջանի պաշտպանության նախարարության տվյալներով այսօրվա զորահանդեսին մասնակցել է ավելի քան 3000 զինվորական, շուրջ 150 միավոր ռազմական տեխնիկա, այդ թվում հրթիռային եւ հակաօդային պաշտպանության համակարգեր։ Ռազմական շքերթի ընթացքում ցուցադրվել են նաեւ թուրքական արտադրության բայրակթար հարվածային անօդաչու թռչող սարքերը, որոնք առանցքային դերակատարություն են ունեցել պատերազմում։ Բաքվի Ազատլıq հրապարակ է հանվել նաեւ պատերազմի ընթացքում հայկական կողմից արգրավված զրահատեխնիկան, մինչ այդ էլ վաղ առավոտից Բաքվի փողոցներում շրջում էր հսկայական բեռնատար մեքենա, որը ծածկված էր Լեռնային Ղարաբաղի պաշտպանության բանակի խոցված տեխնիկայի ավտոհամարանիշներով։ Արցախի շուրջ ստեղծված իրավիճակը շարունակում է մնալ ռուսական քաղաքական օրակարգում։ Մոսկվայում մի շարք փորձագետներ սկսել են ակտիվորեն քննարկել անգամ, որ ստեղծված իրավիճակում Հայաստանի համար լավագույն ելքը ավելի սերտ ինտեգրումն է Ռուսաստանի հետ։ Ռուսաստանի արտգործնախարարն էլ այսօր ռուսական հեռուստաալիքով անդրադարձել է Մոսկվայի հասցեին արևմուտքից հնչող մեղադրանքներին, որոնց զգալի մասը վերաբերում է հենց հետխորհրդային տարածքում ծավալվող ճգնաժամերին։ Ռուսաստան արևմուտք աշխարհաքաղաքական հակամարտության օրակարգում հայտնվել է նոր կետ։ Լեռնային Ղարաբաղը եւ այս մասին արդեն խոսում է պաշտոնական Մոսկվան։ Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովն այսօր Russia Today-ի եթերում ասել է, թե արևմուտքը Ռուսաստանին մեղադրելու համար կարող է դեռ շատ առիթներ հորինել Ռուսաստանին այլ պետությունների գործերին միջամտելու մեղադրանքների համար։ Ну, нас сейчас в последнее время обвиняют в том, что мы вмешиваемся в Белоруссии. Վերջերս մեզ մեղադրում էին Բելարուսում, Լեռնային Ղարաբաղում միջամտելու մեջ, բացառապես արևմուտքի դեմ մեր աշխարհաքաղաքական դիրքերն ամրապնդելու համար, ասելով, թե Թուրքիայի հետ համաձայնեցված է այդ տարածաշրջանի բաժանումը, միայն թե արևմուտքն այնտեղ չուժեղացնի իր դիրքերը։ Սա այն վերլուծաբանների տրամաբանությունն ու հոգեբանությունն է, ովքեր այժմ գերակշռում են Եվրոպայում եւ Ամերիկայի Միացյալ Նահանգներում, հատկապես բրիտանական կղզիներում։
Լավրովը հավելել է, թե Մոսկվան պատրաստ է նման մեղադրանքներին։ Օրերս կարդացի, որ ԱՄՆ կոնգրեսը խրախուսում է Ռուսաստանի եւ Բելարուսի միութենական պետության դեմ պատժամիջոցները միայն այն պատճառով, որ այդպիսի միություն գոյություն ունի, եւ այն դուր չի գալիս նրանց, ովքեր կցանկանային Բելարուսում եւս մեկ գունավոր հեղափոխություն։ Այստեղ Մոսկվայում մի շարք փորձագետներ խոսում են այն մասին, որ ստեղծված իրավիճակում Հայաստանի համար լավագույն ելքը ավելի սերտ ինտեգրումն է Ռուսաստանի հետ, Ռուսաստան-Բելարուս միութենական պետության տեսքով օրինակ։ Մինչդեռ ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահ Ֆրանսիայի արտգործնախարարը երեկ բարձրաձայնել է այն հարցերը, որոնց շուրջ պետք է ընթանան առաջիկայում կայանալիք բանակցությունները։ Մեզ անհրաժեշտ է վերականգնել երկխոսությունը, քանի որ հրադադարը համաձայնագիր չէ, այլ պատերազմի ավարտ։ Հիմա մեզ անհրաժեշտ է հակամարտության կայուն կարգավորում, մասնավորապես Լեռնային Ղարաբաղի ապագա կարգավիճակի, նրա վարչական սահմանագծման, կառավարման միջոցների հետ կապված հարցերում, ընդգծել էր երեկ Ֆրանսիայի արտաքին գերատեսչության ղեկավար Ժան-Իվ Լը Դրիանը։ Հիշեցնեմ, ավելի վաղ Ռուսաստանի արտգործնախարարն ասել էր, թե Ղարաբաղյան բանակցությունները կվերսկսվեն, երբ իրավիճակը հանդարտվի եւ կողմերը պատրաստ լինեն բանակցություններին։ Հավելեմ, առաջիկայում ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահները կայցելեն տարածաշրջան։ Արցախը եւ Արցախի շուրջ ստեղծված իրավիճակը շարունակում են մնալ ռուսական քաղաքական օրակարգում, հատկապես որ Ղարաբաղում են ռուս խաղաղապահները եւ Կրեմլը նոյեմբերի 10-ին կնքված համաձայնագիրը ներկայացնում է որպես Մոսկվայի մեծ աշխարհաքաղաքական հաղթանակ։ Ռուսաստանցի փորձագետների մի մասի կարծիքով Մոսկվան մտադիր է Լեռնային Ղարաբաղը դարձնել Աբխազիա կամ Հարավային Օսետիա։ Քաղաքագետ Անդրեյ Կալիսնիկովը մասնավորապես ասում է, թե թեև Մոսկվան այսօր ակտիվ զբաղված է Ղարաբաղում իր խաղաղապահ դերի PR-ով, պետք է արձանագրել, որ Մոսկվան այդ դերն իսկապես ստանձնել է եւ վերջ է տվել դաժան պատերազմին, սակայն այսօր Մոսկվան ակնհայտորեն փորձում է նաեւ Ղարաբաղը վերածել Աբխազիայի Մերձնեստրի կամ Հարավային Օսետիայի։ Մոսկվայում ուզում են ունենալ եւս մեկ չճանաչված հանրապետություն, որը դե ֆակտո կլինի Ռուսաստանի հովանո ներքո, ինչպես աբխազական քաղաքացիները օրինակ, որ ունեն Ռուսաստանի քաղաքացիություն։ Չեմ կարծում, որ Ղարաբաղում այդպես կստացվի, քանի որ Ղարաբաղը հակամարտության տարածք է, բոլորովին թարմ հակամարտության տարածք։ Ամեն դեպքում Մոսկվայի նման ցանկությունն ակնհայտորեն երևում է։ Էխո Մոսկվա ռադիոկայանի եթերում նախորդին ասել էր քաղաքագետը։ Տարածաշրջանային եւ միջազգային այլ ուշագրավ թեմաներին էլ առաջարկում եմ ծանոթանալ ամփոփ տեսաշարով։ Պաշտոնական Թեհրանը ողջունում է Ադրբեջանի տարածքային ամբողջականության վերականգնումն։ Այս մասին երեկոյան Twitter-ում գրել է Իրանի արտգործնախարար Մոհամմադ Ջավադ Զարիֆն իր ադրբեջանցի պաշտոնակից Ջեյհուն Բայրամովի հետ բանակցությունների ավարտին։ Ջեյհուն Բայրամովի հետ արդյունավետ քննարկումներ ունեցանք երկկողմ հարաբերությունների խորացման, մասնավորաբար պատերազմից տուժած տարածքների վերականգնման, հարավ-հյուսիս տրանսպորտային միջանցքի եւ կասպիական էներգակիրների շուրջ գրել է Զարիֆը։ Թեհրան կատարած այցի ընթացքում Ադրբեջանի արտգործնախարարը հանդիպել է նաև երկրի նախագահ Հասան Ռոհանիի եւ Իրանի ազգային անվտանգության խորհրդի քարտուղար Ալի Շամխանիի հետ։ Ադրբեջանական դիվանագիտության ղեկավարի հետ հանդիպման ժամանակ վերջինս նշել է, Թեհրանը կոչ է անում տարածաշրջանի պետություններին կանխել ապակայունացման եւ անկարգությունների նոր կետերի ձևավորումը։ Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը շարունակում է ամենօրյա ռեժիմով անդրադառնալ Լեռնային Ղարաբաղում տեղակայված ռուսաստանյան զորախմբի գործունեությանը, գերատեսչության լրատվական ծառայության պնդմամբ վերջին մեկ ամսում Ղարաբաղում տեղակայվելուց ի վեր ռուսաստանյան ինժեներական ստորաբաժանումներն ավելի քան 70 հեկտար տարածք եւ ավելի քան 23 կիլոմետր ճանապարհ են ականազերծել, վնասազերծվել է ավելի քան 4500 պայթյունավտանգիր։ Ռուսաստանի պաշտպանության նախարարության վերջին տվյալների համաձայն ամբողջությամբ ականազերծվել են նաև Ստեփանակերտի հարավային արվարձանները։ Նույն աղբյուրի փոխանցմամբ Ստեփանակերտում աշխատանքներ շարունակում ռուսաստանցի զինվորականների կողմից ստեղծված շարժական հոսպիտալը, որն արդեն իսկ բժշկական օգնություն է ցուցաբերել շուրջ 400 տեղի բնակիչների։
Բրյուսելում այսօր մեկնարկել է Եվրամիության անդամ պետությունների ղեկավարների երկօրյա գագաթնաժողովը, որի օրակարգում մի քանի այլ թեմաների շարքում ընդգրկված է նաև Թուրքիայի դեմ պատժամիջոցների կիրառման հարցը։ Անկարայի դեմ միջերկրականի ավազանում ագրեսիվ գործողությունների պատճառով պատժամիջոցներ կիրառելու օգտին են հանդես գալիս Ֆրանսիան, Հունաստանը եւ Կիպրոսը։ Նախորդին Բաքու մեկնելուց առաջ, սակայն Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիպ Էրդողանը հայտարարեց, որ եվրոպական պատժամիջոցների հեռանկարն իրեն չի մտահոգում։ Մենք պետք է տեսնենք, թե ինչ քայլերի կդիմեն եվրոպացիները, այնուհանդերձ այն ղեկավարները, որոնք անկեղծ եւ ազնիվ մոտեցում են որդեգրել Թուրքիայի դեմ այս գործողություններին, հավանություն չեն տալիս, նշում էր Էրդողանը։ Այժմի համար այսքանն ենք նախատեսել, մեր հաջորդ թողարկումն արդեն 20:00-ին։